Hat cheret batit in seine lässig ihr picture doch nes circus kontrum im kes herz get batit als der im koch ki mir ein tebernil circa ihm hat cheret batit in seine lässig ihr picture doch nes Trumem kes hayats ket bazir Ais terem kochkir Mi ein teber nil zerkes Menk ais champan kans ne Mi ein teb zerkes bernil Menk ais champan kans ne Mi asir Zerkes bernil պատկերացրու, որ դու օրինակ մերի մասին ինչ որ բան գիտես, որը իր ճակատագրի վրա կարա կտրուկ հետ կթողնի, հասկանում ես, բայց դու չգիտես դեպի լավը թե դեպի վատը։ Իսկ ես մի բան գիտեմ, որ այդ տղան մեզ պետք է, ու շատ է պետք։ Հենց իր այդ պայմանագիր չես կնքել, հա՞։ Փաստաթղթերի հետ խնդիր ուներ դրա համար։ Ինչ խնդիր? Դե փաստաթուղթ չուներ, անձնագիր, ոչ մի բան։ Վերջապես եկաք, անհամբեր ձեզ էինք սպասում։ Բարի գալուստ։ Հիմա արդեն որպես մեր տանիքի լիարժեք, անդամ։ Հարգանքներս հարգանք։ Չեք պատկերացնի ինչքան ուրախ ենք այսօր ես ու Կորյունը, շատ երջանիկ ենք։ Չէ, պատկերացնում եմ։ Դե, մնացած զրույցները սեղանի շուրջ նստեցինք։ Տան աշխատողին չեմ կանչել, ամեն ինչ ես եմ պատրաստել։ Իմ ձեռքով շատ համով է, հյուրասիրվեք։ Շուտ կանչեք, կգայ կոգնեի ձեզ։ Արյոն, լսրում, ձեզ։ Ուր ես ցերեկը դու։ Մեր տանը, դե մեր տանը ասելով նկատի ու… Բայ արևիկ ճամ, մի նեղվի, ես էլ է այդպես, որ նոր էի ամուսնացել, Կորյուն ենց տանը ասում էի ձեր տունը, իմ հայրական տանը ասում էի մեր տունը, այնպես որ ամեն ինչ նորմալ է։ Այսօր համալսարանից հետո տաքսի էի նստել ու անկախ ինձանից մեր տան հասցեն էի նշել։ Ուշադիր կլինես հաջորդ անգամ։ Դե լավ, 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 արա պատահում միշտ։ Արևիկ ջան, սա քեզ համար եմ գնել, հուսով եմ կհավանես։ Կարիքը չկար տիկին շողեր։ Լավ, ես գիտեմ, կարիք կար թե չկար։ Շատ սիրուն է։ Հա։ Ես կեսուրից եմ սովորել, առաջին այցին անպայման ոսկյա նվեր, բայց դա ամենա թանկարժեք ու ամենա լավ նվերը կլինի երեխայի լուրը իմանալուց հետո։ Օ, այդ լուրը ոչ մի թանկարժեք նվերով չես կարող փոխատուցել։ Հուսով եմ մեզ շուտ կուրախացնեք։ Մամ, հիմա ամեն հանդիպանը պիտի այդ հարցը տակ։ Դե չէ, Արկամ ջան, դա ձեր հարցնա, ձեր որոշելու հարցնա, բայց դե շատ էլ մի ուշացրեք էլի։ Ամեն դեպքում մինչև համալսարանը չավարտեմ, չենք պլանավորում։ Դե որ գոնե խոսում եք այդ մասին, այդ արդեն լավ է։ Մհերին ու Արտակին էլ ենք հրավիրել։ Հա՞։ Զանգարեցի, հրավիրեցի, որ դու քեզ ավելի լավ զգաս։ Շնորհակալ եմ։ Արտակն ասեց Շակի հետ է գալու, ընկերու։ Շատ լավ է։ Մտերմացել եք։ Հա, հասցրել ենք ես ընթացքում մտերմանել։ Արևիկ ջան, ասածս վատ չընդունես, բայց այդ աղջիկը մի ձև ինձ դուր չի գալիս։
Ինչի? Չգիտեմ, ինչ որ վանող բան կա իրա մեջ։ Չէ, իրականում Շաքեն շատ լավն է։ Դու ես շփվում իրա հետ։ Հուսով եմ ես կսխալվեմ։ Արտակն ուզում ամուսնանա հետը։ Հա։ Արդեն ամուսնության առաջարկություն է արել։ Պարզա։ Հա։ Ո՞վ էր։ Չէ, կարևոր չէ, հետո կխոսեմ։ Ինչ որ խնդիր կա։ Դեպ Տիրավաբանը սանատա ձանգում ամեն օր մի հատ նոր վատ լուր է հայտնում, մեսօր փորձենք առանց այդ լուրերի։ Ինչ լուր։ Օրինակ ինչ պետք է ասի։ Դեպ մուծումներ ուշացնում ենք դուգանքի վրա է հավաքվում, մի խոսքով ոչ մի հաճելի բան։ Իսկապես եկեք հետո խոսենք, հա, այդ թեմայով։ Ահա, ճիշտ է, ճիշտ է։ Այսօր չխոսենք։ Դե, լսրել ես բաժակները արդեն։ Հա։ Մինչև արտակյում հերեգալը խմենք մի հատ։ Ձեր կենաց։ Ես կբացեմ, Սադ։ Արտո՞։ Արտաս։ Ես ի՞նչ ա եղել։ Ամեն ինչ ուտ։ Զգուշ։ Անցի։ Դե։ Հիմա արդեն հանգիստ ու վստահ կարող եմ ասել։ Հարգելի խնամիներ։ Մեր ընտանիքների բարեկամությունը ամրապնդվեց։ Ես մասին վաղուս էինք երազում, ես ու ընկերս, Լևոնը։ Ցավոք ինքը մեզ հետ չի, բայց այսօրին շատ էինք սպասում։ Պապան միշտ է մեզ հետ։ Ճիշտ ես, Արևիկ ջան, ճիշտ ես, Լևոնը միշտ է մեզ հետ։ Ես էլ հաճախ մտովի զրուցում եմ իրա հետ, կիսվում եմ։ Լևոնն էլ մարդկանցից էր, ումեջ ժամերով կարող էր խոսել ու չհոգնել։ Կարծում եմ արտակը ժառանգել է հորից այդ հատկությունները։ Չգիտեմ, չեմ կարծում ես այդքան լավն եմ էլ։ Չէ, այդպես մի ասա, դու իրոք շատ ես նման պապային։ Լավ, եկեք ուղղակի խմենք մեր ընտանիքների բարեկամության կենացը։ Մեր ջան, լուր ես։ Հա։ Լուր ես, ասում եմ։ Հա։ Հա, պապի, ինչ եկել եք, չես խոսում։ Մտքերով ես, թե հոգնած ես, մայր պապի։ Չէ, ուղղակի Կորյոնի ասածները մտածելու առիթ տվեցին։ Բայց դե նենց առիթով ենք այսօր հավաքվել, որ պետք է ասենք, խոսենք, ուրախանանք, չէ՞։ Ահա, ճիշտ ես, շողեր, ճիշտ ես, այո։ Արտակ ջան, Շաքի հետ պիտի գայր, չէ՞։ Ահ, չստացվեց, տանը պիտի մնար։ Պարզա։ Վաղուց եք իրար ճանաչում։ Դե լավ, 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 եղավ հարցակրնություն արդեն։ Միասին են աշխատում, դե ընդհանուր աշխատանքն էլ, ընդհանուր հետաքրքրությունն էլ մարդկանց սովորաբար մտերմացնում են։ Արտակ ջան, դու էլ ամուսնացի, ժամանակն է արդեն։ Հա, ուղղակի մի քիչ խնդիրներ կա, լուծեմ ու… Բայց չէ, Արտակ ջան, դու խնդիրների մի նայ, խնդիրները միշտ եղել են ու կլինեն, մեծ կամ փոքր։ Ճիշտ ասում շողերը։ Մենք էլ հիմա շատ լուրջ ֆինանսական խնդիրներ ունենք, բայց արգամիս ամուսնությունը առաջնային էր։ Գործերդ ո՞նց են։ Շենքը երբ ես հանձնելու։ 4 ամիս ուշացումով, բայց փառք Աստծո, գոնե հույս կա, որ ավարտենք հասցնեն։ Լավ, լավ, լավ։ Լավ,
Կամենք։ Կորնակ լսրում։ Ակալ լավ էր բավ։ Մերիքա։ Մեր պապի։ Ապրի մի բանի վրա սիրվեք։ Պապ, աջողության Երջանիկ, ամենակարևոր երջանիկ եղեք, միաս, ձեր կենաց։ Ձեր երջանկուսը կենաց, բալիկներ։ Ջան, ամեն ինչ, ման են գալի այդ տղուն Վարդանը։ Հրավ, ինչ է ուզացը։ Դու գիտես դրել ինձ պատմել են, ինչ է իրանց ուզացը։ Ինչ-որ բան ասել ես։ Ասել եմ ընկերս Հայաստանում չի, զանգի ասել է, աղբերս այլ որձով օգնի։ Լավ, Արդեն ամեն ինչ նորմալ է։ Սատ, գնա քոսենյակ, հա, գնա։ Ինչ-որ բան է եղել։ Ասում ամեն ինչ նորմալ է, գնա քոսենյակ, գնա Սատ, գնա։ Ինչ հիմա, ինչ գործից անել են։ Չէ, այսօրն են գցել, որ Վաղը նորից գործի է տան։ Իհարկե հանել է գործից, ու պարզ հասկացրել է, որ ինձ հանգիստ չի տալու։ Ինչի՞ ինչ պետք անի, որ Հանգիստ չի տալու, Վարդան։ Պարզ հասկացրեց, այնքան աճանշելու, միջև իր ուզած ինֆորմացիան ստանա։ Չի կարելի ինչ-որ բան ասել։ Հուսով եմ հասկանում ես, չէ՞։ Իսկ դու հասկանում ես, որ ես էլ դու էլ մենակ չենք։ Ես մայր ունեմ, քույր։ Դու էլ քույր ունես։ Այդո ի՞նչ։ Վարդան, Ուշեղ Սարոյանը ամեն ինչ անելու է, որ իր ուզած ինֆորմացիան ստանա։ Դե թողելը փորձի, քրոջս կողքով անցնի։ Ո՞վ է քո համար այդ տղեն։ Ինչ կապ ունես հետը, հարազատակ ես։ Դե տղոն ուղղակի փորձել եմ օգնեմ։ Ոչ մեկ, այսինքն ոչ մեկը քո համար։ Այսինքն արի տեղն ասենք, Վարդան։ Ոսի չես խոսում, ոսի չես ասում։ Լսի, Վարդան, դու ինձ ասա, որտեղ ապրում այդ տղեն։ Ես ինֆորմացիան ունենց կհասցնեմ տեղ, որ քո անունը չի շոշափի։ Ասենք պրծնենք ես պատմությունից։ Չի կարա տենց բան լինի։ Մենք չգիտենք մուշեղի ինչի է այդ տղուն ման գալիս։ Հուսով եմ հասկանում ես, որ նորմալ լավ բանի համար ման չի գալիս։ Իսկ ես թքած ունեմ ինչի համար ման գալիս։ Թող ինչ ուզում են անեն, Վարդան։ Չէ, Արտո ջան, տենց չի կարա լինի, հասկացի ինձ, հա։ Լսի, աղբերը չի, հարազատը չի։ Մարդը ոյից վստահել է, էդ ինձ հերիք է։ Բաս ենց ինչքան, ուշեղ ինձ հանգիստ չի տալու։ Ոչինչ, մի որոշ ժամանակով կկորս, ես քեզ կօգնեմ, կթաքնվես։ Դու լավ չես հասկանում, ես կորա։ Բա մայրս, քույրս։ Մի հատ մի խառնու վիրաժ, հանգստացին, հանգիստ։ Հանգիստ։ Ես ենց կանեմ, մուշեղը քեզ կհավատա։ Դա հնարավոր չի։ Ես կասեմ ինչ կանենք։ Սպասի ջուր բերեմ, մի հատ հանգստացի։ Չես պակիր դեր։ Մտացում եմ։ Ինչի մասին։ Այսօրվա երեկոյի, Արևիկի տրամադրության։ Մի մտացել լավ կլինի։ Ես համոզված եմ, որ ընտանական մթնոլորտը կօգնի, որ իրենք իրենց հարազատ զգան։
Տեսար ոնց խառնվեցին իրար, որ երախուց խոսեցինք։ Դա սպասելի էր։ Իսկ Արտակը ինչ խնդիրների մասին էր խոսում։ Արտակ իսկապես խառնա։ Ինչ որ մեկը մտել է ֆինանսիստում, կարևոր փաստաթղթեր է տարել։ Հիշում ես, որ Արևիկին ստանում էինք, որ Արևիկը դրսում ինչ-որ մեկին տեսավ։ Այդ նույն մարդն է եղել։ Հա, երևի էլի է մտել։ Այո, Աստված իմ։ Նա հիմա Արտակը փորձում է պարզի ով է, ինչի հետ այս բաներ անում։ Իսկ ինչով կարող ես օգնել։ Գուցե եվ կարող եմ, բայց մինչև չդիմի, ոչինչ չեմ անի։ Արտակին օգնությունը պետք, դու սպասելու ես մինչև դիմի։ Եթե կարող ես օգնել, օգնի։ Շուտ։ Մարդ օգնությունը չի գնահատում։ Մարդ գնահատում է իր խնդրանքը։ Ու պիտի սպասես մինչև խնդրի, որ նոր գնահատի արածդ։ Դե դու էր ասում, որ Լևոն ընկերդ է, որ հարազատի նման էիք։ Նա ու հիմա իր տղային օգնությունն է պետք։ Լևոնի մասին ես շատ-շատ լավ բաներ կարող եմ ասել։ Հա, մահացածի մասին կամ լավ է, կամ ոչինչ։ Բայց դա չի նշանակում, որ Լևոնը իդեալական էր։ Մեզնից ոչ մեկ էլ իդեալական չի։ Նա, իհարկե։ Բայց գիտես, մեր մեջ շատ սխալ սովորություն կա իդեալականացնել նրանց, ովքեր մեզ հետ չեն։ Իսկ ես, թեև չեմ բարձրաձայնում, բայց շատ լավ հիշում եմ մարդկանց իրական դեմքը։ Շատ տարօրինակ բաներ ես ասում։ Ես քեզնից նման բան երբեք չեմ լսել։ Լավ, շուտ։ Արի չխորանանք։ Գնանք քնենք։ Հոգնած չես։ Երևի քնանք։ Հա։ The V Company, նորաբաց կենտրոն, Գլենդելում, երկրում բացառիկ համարվող Cryotherapy, Novotor, Normatec Plus Pro և Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման և ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից և կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Լավ անցավ։ Հա, լավ էր։ Բայց ոնց որ քո համար էր, հա, ձանձրալի։ Չէ, չէ, նորմալ էր։ Գիտես, կարելի է մի օր էլ ինչ-որ բան կազմակերպենք, իրենց հրավիրենք մեր տուն։ Ինչի համար։ Դե, տունը Ջերմանու է, երբ հյուրեր են գալիս։ Ուզում եմ ես տունը ապրի, կենթանի լինի։ Չեմ հասկանում ինչ ես ասում, բայց լավ։ Եթե տենց ես որոշել, տենց կանենք։ Շատ լավ։ Օգնաս չես։ Չես ուզում, պարկես։ Իսկ դու։ Բա ես էլ եմ ուզում քնեմ։ Տեսնես, այստեղ կգա թե քանի չես սպարկել, մեկ հատ ծածկոց վերցնեմ։
Ծածկոց։ Կուզս օգնեմ։ Չէ, ինչ օգնես, ոգի բազմոցին եմ դնելու։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Սիրես ժամին։ Դու հետ ընկեր չս տեղա ճանապարհեցի։ Ով էր որ։ Դու չես ճանաչիս հետ։ Իսկ ինչի էր այդ վիճակում։ Դու հիմա չես ասգում, որ չեմ ուզում ասում։ Դու ավելավա գինապարկի։ Դու Արամի տեղը չես ասի, չէ։ Հա, փաստորեն լսել ես։ Հա, լսել եմ։ Լսել եմ ու անհանգստանում եմ քո համար։ Դու չգիտես, ականջ դնելը լավ բան չի։ Այդ առաջինը քո անվտանգության համար է, Սաթի։ Բա ինչ որոշեցիք։ Բնականաբար չեմ ասի Արամի տեղը, պարզ չի։ Իսկ հիմա ինչ ա լինելու։ Չգիտեմ, տեսնենք։ Ես հասկացա, ուղղակի կարելի է Արամին զգուշացնել, որ իրենց բնակության տեղը փոխեն։ Դենց ավելի ապահով կլինի։ Չէ, ասենց էլ ապահով։ Հիմա իրանք որտեղ ապրում են, դժվար իրանց գտնեն։ Հապեց, ինչ են ուզում Արամից, չգիտես։ Հայանց էտ էլ է հետաքրքիր, էտ ա պետք իմանալ։ Բայց էտ մենակ Արամը կարա ասի, երբ հիշողությունը վերականգնվի։ Ինչ ահավորա, չէ։ Ես քաոսի մեջ ապրում է, բայց չի հասկանում ինչ ա կատարվում, ոչ մի բան չի հիշում։ Հա, շատ դժվար ա։ Բայց լավ, սա դու գինապարկի։ Վաղը, որ Ադային տեսնես, հանկարծ բան չասես, հայտնի չի ուզում, որ Ադան շատ բան իմանա։ Հա, հասկանում։ Դե գնա, Սաթ ջան, գնա բարքի։ Նացի, բարի գիշեր։ Բարի գիշեր, Սաթ ջան։ Սա տեսնեմ էտ ինչ էիր ուսում ասել, որ ասացիր Արսենը չգա։ Էդ ինչ հարցա, որ Արսենի մոտ չես կարա ասես։ Ուրախիք, դե Արսենի մոտ կամա չէ այդ մասին խոսել։ Ինչ թեմա։ Չգիտեմ ոնց ասեմ ձեզ։ Դե հավաքվիր, տրամադրվիր ու ասա։ Ես ու Արգամը տարբեր սենյակներում ենք քնում։ Ինչի՞, ննջա սենյակը փոքր է։ Է, մերի դե լավ էլի։ Հա, բայց ինչի՞ պետք է առանձին քնել։ Հարսանիքի օրվանից է, տենց։ Հա։ Ու ամեն անգամ, երբ երեկոն գալիս է ու մենք տանը մենակ ենք մնում, ուզում եմ մտնեմ սենյակը, կողպեմ այդ դուռը, որ հանկարծ ներս չգա։ Ես չեմ հասկանում, մի րոպե։ Կարող է Արգամը կոպիտ է։ Կամ վախենում ես իրանից։ Չէ։ Ուղղակի ես ինձ իրակինը չեմ զգում։ Բայ։ Լավ, իսկ Արգամը ո՞նց է ընդունում ես իրավիճակը։ Դե ինքն է առաջարկել հենց առաջին օրը։ Երևի հասկացավ, որ դե զգաց։ Ես ճիշտ ասած զարմացած եմ։ Արգամից սենց նրբանկատություն ու տակտի զգացում չէի սպասում։ Լավ, բայց ինչքան ինչքան ասեց շարունակվելու։ Ախր, նենց տարօրինակ բան ասեցիր, չգիտեմ էլ ինչ ասեմ։
3-3 օրան էլ արգամենստանը խոսում էին արդեն երեխաներ ունենալուց։ Եա, դա լավ էր էլի։ Ասեր մի օր շուտ եք սկսել, մի երկու օր համբերեք։ Տենց է, չէ՞, սկզբում գտնում են, թե ամուսնացեք, ամուսնացեք, հետո էլ բա երեխա չեք ուզում ունենալ, երեխա ենք ուզում։ Հետո առաջինին ունենում են, բա երկրորդի մասին չեք մտածում։ Եթե լարվիկեն կլավատնով ապահոված են, այլ ընտանիքներում միջև երկրորդին հասնելի մեդ արանքային հարցնում են, բա հիպոտեկ երբեք կազմակերպելու։ Երանի իրոք սա ուղղակի հումորի թեմա լիներ։ Լիսի, կարծում եմ, որ դու ուղղակի պետք է իրավիճակը բաց թողնես, թող ինքնահոսի, ժամանակը ցույց կտա ամեն ինչ։ Ամեն դեպքում, եթե Արգամը համաձայնել է այս իրավիճակին, ուրեմն կսպասի։ Կսպասի այնքան, մինչև դու ամեն ինչ իմի բերես ու հասկանաս։ Ուղղակի սենց դեպքերում նենց եմ վախենում իրան նեղացնեմ։ Այ, դու էլ Արգամի սարքեցիր անմեղ գար։ Հա էլի, մի իդեալականացրու։ Ուղղակի անընդհատ Արամի մասին եմ մտածում։ Այ, հենց սրանից էլ ես վախենում էի։ Մի բան չխմենք, սիրով։ Օգնեմ։ Չէ, բան չկա անելու։ Թող ես կանեմ, դու գնա մի բան կեր, հա։ Չեմ ուզում, սոված չեմ։ Ոնց սոված չես։ Դե առավոտյան կերել եմ ու դուրս եմ եկել։ Հա, բայց շատ ժամանակ անցել։ Նորմալ է։ Ադա բան չես բերել հետդ։ Չէ։ Ոչինչ, ես բերել եմ, մի քանի սենդվիչ եմ բերել, մնացել է դեռ, գնա իմից կեր, հա։ Չէ, իրոք չեմ ուզում, սոված չա։ Լուրջ եմ ասում։ Ադա, մենք էլ ենք այդ վիճակում եղել, ես ու Վարդանը, մինչև Վարդանի գործերը կարգավորվեց, մինչև ես սկսեցի ինքնուրույն իմ ծախսերը հոգալ, մենք էլ ենք վատ ապրել, մեր վիճակն էլ ա վատ եղել ու այդ նորմալ ա։ Ես սովորել։ Պետք չի դրան սովորել, պետք ա ուղղակի գնալ հիմա ու ընդմիջում անել։ Գնա։ Ինչ մի հատ բան ասեմ էլի, ինչ-որ բան է եղել, Արամը չի կարող էլ այդ գործին գնել, ես էլ որ այստեղ մի ամիս փորձաշրջան եմ անցնում ու այդ չի վճարվում, կլինի տնօրենին խնդրենք այդ փորձաշրջանը մի քիչ կարճ տալի։ Բարդ բան ես ասում, պետք է տնօրենի հետ խոսեմ։ Բայց կհամաձայնվի։ Արի երկու օր սպասենք, ես ու Լուիզան կմտնենք տնօրենի մոտ, քեզ կգովենք, կասենք, որ դու շատ լավ ես աշխատում, հետո դու կմտնես իրա մոտ ու թեմա կբացես, ապրես։ Չի համար, հիմա գնա ընդմիջում արա, որ հետ գաս, որ տվես որ ապրանք ենք ստացել ու պետք է դասավորենք, գնա ու շուտ արի։ Լավ։ Սատ, հանջա, ինչի չես գնում ընդմիջման, ես վերջացրել եմ։ Չէ, ես սոված չեմ, ապրես։ Բայց մնացել են սենդվիչներդ, դու գնա, ես կանեմ։ Լսի, չէ, իրոք սոված չեմ, այսօր ախորժակ չունեմ, չեմ ուզում հաց ուտեմ, ապրես։ Հա, շատ լավ է, ուրեմն վաղվանից կարելի է մտնել աշխատել։ Հա, իրերս կբերեմ։ Լավ, կխոսենք։ Արտակներ։ Հա։ Ինչո՞ շատ հանգիստ է ապրում, նորից չի գալիս։ Բայց հիշում ես, չէ՞, որ մի որոշ ժամանակով պիտի դադար վերցնենք։ Չէ, այդ միտքը ինձ բոլորովին դուր չի գալիս։ Այդ ընթացքում Արտակը կհզորանա, իր դիրքերը կամրապնդի։ Իսկ ես չեմ կարա քեզ ու մեզ վտանգեմ։ Շտապողականությունն էդ արդեն վտանգավորը։ Դու պետք է Արամին գտնեիր, չէ՞։ Կգտնեմ, Շաքե։ Երբ։ Ոչ մի բան չես անում, ամբողջ օրը Վարդանի խելքին ես ընկած։ Հերիք այլի, շակ է։ Չստիպես ինձ սկսեմ ինքս գործել։
Այս գործը ես քեզ եմ վստահել, Դավիթ։ Խոստացել եմ հետևիցդ գամ։ Բայց եթե պետքա սենց դանդաղենք ու անընդհատ սպասենք, ես էլ ստիպված լինեմ նայեմ Բարտակը ոնց է կյանքը վայելում։ Մի հատ էլ ամբողջ օրը դեմքին ժպտամ։ Կսկսեմ ինքս գործել, Դավիթ։ Դու իմ գլխի վրա էլ չես թռնի։ Կթռնեմ։ Արտակին կործանված տեսնելու համար ես ամեն ինչի եմ պատրաստ։ Հիշում ես, չէ՞, որ ծրագիր ունենք։ Ուրեմն հետևի այդ ծրագրին։ Ամեն օր արթնացի այդ ծրագիրը աչքիդ առաջ։ Ու ամեն ինչ արա, որ առաջ գնաց, ոչ թե։ Ես մեր նպատակների մասին չեմ մոռացել։ Բայց արդեն սկսում եմ անհանգստանալ, հատկապես քո համար։ Ես դեռ զսպում եմ ինձ։ Ու սպասում եմ քո քայլերին։ Գտի արա, ամեն հիմա դա է կարևոր։ Ուր։ Մնամ մի քանի իր դնա, որ տանեմ իմ ու Արտակի օֆիս։ Հիմնական նպատակը թողած պետքա գրասենյակ կահավորեմ։ Վարդան ջան, նորություն կա։ Եվ ոնց հասկանում, եթե հանգարց Արամերը գնալ պահեսներ, տեղում ամեն ինչ վերջանալու էր։ Այսինքն։ Մուշեղն են տեղա եղել։ Հա, ու ոչ թե գործով է եկել ենտեղ, այլ կոնկրետ եկել է քեզ փնտրելու։ Բայց ոնց է իմացել, որ ես ենտեղ եմ աշխատում։ Հա, Դավիթ ջան։ Վարդան, ուր ես քեզ եմ սպասում։ Ես մի ժամից կլինեմ։ Չէ, շատ է, մի ժամ, ինչքան կարա շուտ արի։ Ինչ-որ բան ա եղել։ Հա, եղել ա, մի քիչ շատ անգործ նստեցինք, արի, որ պիտի ընտղուն գտնենք։ Լավ, հեսա կգամ։ Քեզ եմ սպասում շուտ արի։ Շտապում ես։ Հա, աշխատանք եմ։ Երեք, բայց ինչ ա եղել։ Դե Արտոյին են նեղացրել։ Ու շատ ուժեղ։ Արտոնովա։ Այդ պահեստապետն է էլի, ընկերս է, որ Արամին գործի ընդունել։ Ինչ որ բան է ասել մեր մասին։ Չէ, բան չի ասել, ուղղակի շատ վախեցած էր։ Լավ չի։ Իսկ դու այդ տղային վստահում ես։ Հելը որա, ստեղ ձեզ համար ապահով է, պետք է զգուշ լինել։ Լավ չի, ավ քեզ էլ քաշեցինք, գցեցինք ես գործի մեջ։ Դե հիմա ես ա, բայց դե պետքա փորձենք դուրս գանք ես պատմությունից։ Շնորհակալ եմ շատ։ Լավ, գնամ, որ ժամանակ եղավ, էլի կգամ, հա։ Լավ, զգուշ կլինեք։ Ճանապարհի Վարդանին։